Հայաստանի չեմպիոն Նոան ավարտել է պայքարը Կոնֆերանսիաների լիգայի խաղարկությունում։ Անցումային փլեյօֆի պատասխան մրցավեճում հյուրընկալվելիս Սանդրո Պերկովիչի գլխավորած թիմը 0-4 հաշվով պարտվել է AZ Ալկմարին։ Առաջին խաղում Երևանի Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնում Նոան 1-0 հաշվով հաղթել էր։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր երկրպագուներին, որոնք այս խաղում մեծ թվով ներկա էին մարզադաշտում և հսկայական աջակցություն ցուցաբերեցին մեզ։ Ծանր օր է բոլորիս համար։ Կարծում եմ, մենք առավելագույնը արեցինք այս դիմակայությունում։ Մեզ համար եվրագավաթային ճանապարհը սկսվել էր հուլիսի 8-ին և շարունակվում էր մինչև այսօր։ Շնորհակալ եմ իմ ֆուտբոլիստներին կատարած հսկայական աշխատանքի համար։ Առաջին անգամ հայկական ակումբ խաղաց անցումային փլեյօֆում։ Մենք հաղթեցինք առաջին մրցավեճում և կարևոր միավորներ վաստակեցինք Հայաստանի համար։ Այժմ Հայաստանը UEFA-ի վարկանիշային աղյուսակում 33-րդն է։ Սա նշանակում է, որ հայկական ակումբներից մեկը պայքարը կսկսի Եվրոպա լիգայի խաղարկությունից։ Next season starts from European League.